Բարի երեկո, Հրապարակումը հանրային եթերում շարունակում է ներկայացնել տարբեր ոլորտներում կառավարության ծրագրերն ու դրանց արդյունքները։ Այս թողարկմանը դիտեք։ Ժամանակակից ջերմոցի տանիքի տակ ամեն ինչ կանխատեսելի է, պետությունը խրախուսում է նորագույն տեխնոլոգիաներով ագրոմշակույթը։ Հասանելի առողջապահություն բոլորին, Հայաստանում բացվել է առաջին ու դեռևս միակ մանկական հոգեբուժական բաժանմունքը։ Խոշորացման արդյունքում կունենանք 78 համայնք, այդ թվում Երևանը, 2011-ից սկսված բարեփոխման ներկան ու ապագան հարցազրույցում։ Պետությունն ավելացնում է օլիմպիական մեդալով վերադարձած մարզիկների, նրանց մարզիչների ու բժիշկների պատվովճարները։ Սկսենք գյուղատնտեսությունից, ավելի որակյալ եւ մրցունակ գնով բերք ստանալու նպատակով պետությունը շարունակում է խրախուսել նորագույն տեխնոլոգիաներով ագրոմշակույթը։ Օրինակ, ժամանակակից լուծումներով փոքր եւ միջին ջերմատուն հիմնողների ծախսը 30-ից 50%-ով կառավարությունը փոխհատուցում է։ Այս մեկից բացի եւս երկու շահեկան առաջարկ կա՝ 100% վարկից մինչեւ լիզինգ։ Աջակցության ծրագրերը գյուղ ոլորտ են կանչում նաեւ այլ ոլորտներից մասնագետների։ Ծրագրավորողից ֆերմեր հերթական պատմությունը Կոտայքից։ Սերմից սածիլ փուլնարակ հաղթահարեցին ու կես ամսից ավել է նորակառույց ջերմատանն արդեն բերք ունեն։ Ցողուններն ազատում են տերևներից, որ պտուղը լույսի տակ գունավորվի, հասունանա։ 3000 քառակուսի մետր մակերեսով տնտեսությունից օրական միջինը 300 կիլոգրամ լոլիկ են հավաքում, արագ սպառում։ Այս բույսի վրա արդեն կարողանում ենք տեսնել, թե օրինակ ամսվա կամ կես ամսվա ընթացքում ինչքան սպասելիք ունենք բերքի։ Ժամանակակից ջերմոցի տանիքի տակ ամեն ինչ կանխատեսելի է։ Գործի ընթացքի ու ելքի կանխատեսելիությունից բացի գործի ավտոմատ կառավարման հնարավորությունը նաև խթանեց, որ մասնագիտությամբ ծրագրավորող Ռաֆին իր ոլորտից քայլանի դեպի գյուղատնտեսական մասնագիտությունն ու նոր գործը սահուն համադրվեցին։ Թե ջերման պրոցեսը, թե հովացում, թե ջերուսման պրոցեսները դրանց ամբողջությամբ կատարում են ավտոմատ։ Միայն մեզից հաստում է ծրագրի մեջ ներմուծենք ինչ տվյալներ ամենից պետք, ինչ ջերմաստիճանն է պետք, ինչքան հաճախականությամբ ջրի, դա շատ ոգևորեց, կանչեց ես ոլոր։ Գաղափարից գործ մեկնարկը խթանեց փոքր ու միջին ջերմատների կառուցման պետական աջակցության ծրագիրը, դիմեց, մասնակցեց տեսական գործնական դասընթացներին, ջերմատան կառուցման, կահավորման եւ շահագործման փուլերից հետո էլ մոնիթորինգի խումբը եկավ գնահատեց արվածը, որից հետո փոխհատուցում ստացավ։ Որպես երիտասարդ գյուղատնտես 50% փոխհատուցում ստացանք 30 փոխարեն պետության կողմից ինքը շատ մեծ աջակցություններ։ Փոքր միջին ջերմատների ծրագրով տնտեսվարողներին առաջարկում է 3 պատրաստի մոդել՝ մակերեսի եւ մշակության եղանակի տարբերությամբ՝ հողային հարստացված շերտով կամ հիդրոպոնիկ։ Ծրագրում հաշվարկված են ծախսերը եւ շինարարության ավարտից հետո գործարարը ստանում է մասնակի փոխհատուցում 30% կամ ուղիղ կեսը, եթե երիտասարդ է մինչեւ 35 տարեկան, ցին հաշմանդամություն ունի կամ էլ ջերմատան հասցեն սահմանամերձում է։ Բացի այս ծրագրից ջերմատների կառուցումը պետության կողմից խրախուսվում է եւս 2 գործիքով, եթե մակերեսով փոքր է, 3-ից 15 միլիոն դրամ վարկային պրոդուկտից կարելի է օգտվել, մեծի պարագայում էլ լիզինգի առաջարկից շեմը մինչև 1 միլիարդ դրամ։ Վարկային եւ լիզինգային ծրագրերի դեպքում տնտեսավարողը ազատ է, ինքն է որոշում, թե ինչ չափորոշիչներով կարող է ջերմատունը կառուցել, սակայն փոքր եւ միջին ջերմատնային տնտեսությունների փոխհատուցման բաղադրիչի շրջանակներում պետությունը ֆինանսավորում է միայն նորագույն տեխնոլոգիաներով հագեցած եւ կոնկրետ չափորոշիչներին համապատասխան ջերմատների կառուցումը։ Շատ հաճախ տնտեսվարողները միտք ու ցանկություն ունեն, բայց չունեն գումար գործը սկսելու, նախարարությունից հիշեցնում են նման իրավիճակներում աջակցության 2 ծրագրերը համատեղելու հնարավորություն կա։ Տնտեսվարողը կարող է դիմել 3-ից 15 միլիոն վարկային պրոդուկտ տին ջերմատունը կառուցել եւ մի մասը իր ներդրմամբ կամ եթե փոքր ջերմատուն է կառուցում ամբողջությամբ կառուցի վերջացնի ջերմատունը, որից հետո դիմի եւ փոխհատուցում ստանա փոքր եւ միջին ջերմատնային տնտեսությունների պետական օժանդակության ծրագրով։ Վերլուծությունը ցույց է տվել, որ աջակցության ծրագրերը մեկտեղելու մոդելը ամենակիրառելիներից է։ Այլ թեմաների մասին, Հայաստանում առաջին անգամ մանկական հոգեբուժական բաժանմունք է բացվել, այն կգործի ավան հոգեկան առողջության կենտրոնում։ Փոքրիկներն այստեղ ստացիոնար բուժում կստանան պետպատվերի շրջանակում։ 12 մահճակալ ունեցող բաժանմունքում կաշխատեն համապատասխան որակավորում ունեցող մասնագետներ։ Առողջապահության նախարարության քաղաքականությունն է անել ամեն բան, որ ցանկացած երեխա անկախ տարիքից ստանա արժանի բուժօգնություն։ Նպատակ կա նման բաժանմունքներ բացել նաև մարզերում։ Սա վիճակ ունեցողների սենյակն է։
Միջամտությունների սենյակից մինչև հարմարավետ կահավորված ննջասենյակներ, զբաղվածության անկյուն, ընտանեկան խոհանոց հիշեցնող ճաշարան։ Հայաստանում հոգեկան առողջության մանկական առաջին ու միակ բաժանմունքն է։ Տարիներ շարունակ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող երեխաները հիվանդանոցային բուժօգնություն ստանում էին տարբեր տեղեր, բայց ոչ մասնագիտացված մանկական բաժանմունքում։ Դրա անհրաժեշտությունը կար, մենք ունեինք երեխաներ, որոնք հենց հիվանդանոցային բուժօգնության կարիքը ունեին։ 12 մահճակալով բաժանմունքն ապահոված է համապատասխան որակավորում ունեցող մասնագետներով։ Հոգեկան առողջության խնդիրներ ունեցող փոքրիկներին եւ դեռահասներին ցուցաբերվելու է թիմային բուժօգնություն պետպատվերի շրջանակում։ Անհրաժեշտ բոլոր պայմանները կան։ Մանկական հոգեբանները, հոգեթերապևտներ, լոգոպեդներ, հատուկ մանկավարժներ, կենտրոնը պայմանագրեր է կնքելու տարբեր մասնագետների հետ, այդ թվում մանկաբույժների։ Թիմային աշխատանքը նպաստելու է բուժման արդյունավետությանը, այսինքն միայն թե օրակային բուժումը չէ, իհարկե կան խնդիրներ, որ դա առաջնայինն է, բայց մեծ է նաև թիմի մնացած մասնագետների աշխատանքը։ Նարինե Սպիրյանը հոգեկան առողջության խնդիրներ ունեցող երեխաների եւ դեռահասների հետ աշխատելու 10 տարվա փորձառության մի զգալի հատվածը ձեռք է բերել Գերմանիայում։ Վստահեցնում է, նորաստեղծ բաժանմունքի պայմանները եւ թիմային աշխատանքի մեթոդը թույլ են տալիս հասցեական բուժօգնություն ցուցաբերել։ Առանձին կենտրոն լինելը միանշանակ կարևոր է մանկական եւ դեռահասային տարիքում, քանի որ խանգարումներ ունեն տարիքային սպეციფიკա բնականաբար եւ պահանջում են նաեւ սպეციფიկ մոտեցում։ Բաժանմունքում մեծ ուշադրություն կդարձնեն երեխաների զբաղվածության ճիշտ կազմակերպմանը։ Անհրաժեշտության դեպքում մասնագիտացված մանկավարժների ու հոգեբանների միջոցով պատրաստ են նաև հատուկ թերապիաներ անցկացնել՝ նկարչություն, երգ, պար։ Այստեղ անգամ երեխաների առաջարկներն ու ցանկություններն են հաշվի առնելու։ 1000-ից ավել երեխա այս պահին հաշվառված է Հայաստանի Հանրապետությունում։ Հաշվառված դա նշանակում է, որ ունեն հոգեբուժական ախտորոշում։ Երեխաները անհետաձգելի բուժօգնության կարիք ունենալու դեպքում այստեղ այդ բուժօգնությունը ստանալու են։ Նաև մասնագիտական խնամքի կարիք ունեցող երեխաներն են այստեղ լինելու։ Ստեղծվել են պայմաններ, որպեսզի ծնողները եւս օրն անցկացնեն ու գիշերեն իրենց երեխաների հետ։ Մասնագետները հոգեբուժության մեջ կարևոր են համարում պացիենտի ընտանիքի անդամների հետ աշխատանքը։ Արդյունավետ բուժմանը նպաստող կարևոր այս պայմանն այստեղ եւս կկիրառվի։ Կառավարության որոշմամբ եւս 441 համայնք կմիավորվի 37 համայնքային փնջում։ Թեմայի մասին այժմ կզրուցենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սանոսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Պարոն Սանոսյան, եթե չեմ սխալվում, գործընթացը դեռ 2011-ից էր սկսվել համայնքների խոշորացման։ Հիմա ինչ փուլում ենք եւ ինչ է ցույց տալիս անցած փորձը։ Գործընթացը իրավական առումով այո սկսվել է 2011 թվականից, բայց բուն խոշորացման միավորման process տեղի ունեցել 2016 եւ 17 թվականներին եւ 486 համայնք միավորվել է 54 ավելի խոշոր համայնքային փնջերում կամ միավորումներում եւ հիմա կարող ենք ասել, սա երկրորդ այսպես մեծ գրեթե ավարտական etap-ն է։ Եվ մենք այս փուլով կունենանք հետևյալ պատկերը, Հայաստանում կունենանք 77 համայնք եւ Երևան քաղաքը։ Համայնքները հիմնականում կլինեն խոշորացված միավորված համայնքներ, բացառությամբ Երևանի եւ Գյումրիի եւ ազգային փոքրամասնություններով բնակեցված բնակավայրեր ունենք, որոնք կմնան առանց։ Այդ նախորդ խոշորացումների փորձը ինչ է ցույց տալիս, սա հաջողված մոդել է։ Շատ լավ հաջողված օրինակներ ունենք։ Ունենք տեղեր, որտեղ խնդիրներ կան, այնպես չի, որ ամեն ինչ իդեալական է, բայց թույլ տվեք ասել, այդ խնդիրների մի հսկայական բաժին ավելի շատ սուբյեկտիվ է։ Այսինքն ոչ թե համակարգն է խնդիրը, այլ մարդկային գործոններ են, տարբեր պատճառներ եւ այլն։ Եվ նաեւ այդ փորձը հաշվի առնելով եւ տեսնելով, որ նախորդ խոշորացման գործընթացի մեջ մեծ միավորները ավելի հաջողված են, հիմա մենք ավելի շատ նման լուծումների ենք գնացել, բայց համատարած նաև այդ ուղությամբ չենք գնացել, կան շրջանային մոդելներ, փնջային մոդելներ, ելնելով տեղի ռելեֆից, բնակության խտությունից, աշխարհագրական դիրքից, համայնքների ապահովությունից եւ այլն եւ այլն։ Պարոն Սանոսյան, ի վերջո որն է բնակչի օգուտը այս դեպքում, որովհետեւ մարդկանց լեզվով հաճախ ասած, նրանք մտահոգվում են, որ իրենց գյուղը փակում են, այնայլևս այդ անունը չի ունենա եւ կձուլվեն հարևան համայնքին, հարևան գյուղին, որն է բնակչի օգուտը։
սկսենք նրանից, որ որևէ բան չի փակվում, որևէ անուն չի փոխվում եւ մեր բնակավայրը, մեր համայնքները իրենց գործունեությունը շարունակելու են այնպես ինչպես կա եւ մենք կարծում ենք այս միավորումը հակառակը կբերի նրան, որ ավելի արդյունավետ կառավարումը համայնքներում մի շարք նոր ծառայություններ կմատուցի եւ մեր բնակչի կյանքը ոչ թե մենք կդժվարացնենք, այլ ընդհանրապես կհեշտացնենք եւ հույս ունենք, որ այս պրոցեսի արդյունքում ոչ միայն մեր բնակիչը ստիպված չի լինի համայնքի կենտրոն կամ այլ տեղ գնալ, ինքը մի շարք ծառայություններ, որ հիմա համայնքապետանում ստանում է, նորից կստանա, բայց տեղակայվում են քաղաքացիների սպասարկման գրասենյակներ կենտրոններում, որոնք անմիջական էլեկտրոնային կապ ունեն բոլոր վարչական շրջանների հետ, եւ ենթադրվում է, երբ որ այդ պրոցեսը մենք ավարտին հասնենք, մեր բնակիչները բազմաթիվ նոր ծառայություններից կօգտվեն իրենց համայնքում, ընդհուպ կարելի է իրենց սեփական համայնքում ու համայնքապետարանում դիմել, զաքսավորվել, կադաստրի վկայական ստանալ, իրավաբանական անձ գրանցել, որը նախկինում չկար։ Հիմա տվյալ գյուղը կունենա գյուղապետ, բայց ընդհանուր համայնքը կունենա համայնքապետ, ինչպես են կառավարվել օրինակ մի քանի տասնյակ բնակավայրներ առող համայնքները։ Ընտրությունների արդյունքում տվյալ խոշորացված միավորված համայնքում կընտրվի ավականի, ավականում է չիս կընտրվի համայնքի ղեկավար, ով էլ կնշանակի բոլոր բնակավայրերում վարչական ղեկավարներ։ Այլևս ընտրովի չեն լինի առանձին ղեկավարներ։ Ոչ, նրանք կլինեն նշանակովի, միայն համայնքի ղեկավարն ու ավականին ընտրովի, ընդ որում համայնքի ղեկավարը ավականու կազմից, եւ մենք հույս ունենք, որ հաշվի առնելով, որ պրոցեսը նաեւ քաղաքական է այն առումով, որ կուսակցությունները պետք է մասնակցեն, համամասնական ընտրակարգ է, հույս ունենք, որ կուսակցությունները շատ լրջագույն աշխատանք կտանեն, լավ թիմեր կհավաքեն, բավական լավ կազմերով հանդես կգան եւ տվյալ տարածքի շրջանի քաղաքական առումով ակտիվ, մասնագիտական լավ գիտելիքներ, կարողություններ փորձ ունեցող մարդիկ ընդգրկվեն տարբեր թիմերում եւ վերջնարդյունքում այդ մարդիկ կլինեն կամ համայնքապետարանի մեծ աշխատակազմում, կամ վարչական ղեկավարների դերում, կամ ավականու կազմում եւ միասին համայնքի կառավարեն արդյունավետ։ Եթե վերանում են, այսպես ասած, առանձին գյուղերի գյուղապետարաններ իրենց աշխատակազմերով, այս դեպքում աշխատատեղերի խնդիր չի առաջանում, մարդիկ անգործ չեն մնում, ինչպես է լուծվում այս հարցը։ Տեսեք, համայնքապետարանները ոչ թե ամբողջովին փակվում են, այլ այո, հաստիկների կրճատում տեղի կունենա, ամենափոքր բնակավայրից սկսած բոլոր բնակավայրերում առնվազն նվազագույնը երկու աշխատակից կլինի՝ վարչական ղեկավար եւ օպերատոր, բայց ենթադրվում է խոշոր համայնքներում արդեն համայնքի ավականին համայնքապետի հետ միասին կազմեն հաստիկացուցակներ եւ ենթադրվում է խոշոր համայնքներում ոչ թե երկու հոգի կաշխատեն, այլ ավելի շատ, հաշվի առնելով համայնքի մեծ լինելը, բայց նվազագույնը երկու աշխատակից կլինեն, ովքեր կսպասարկեն համայնքի ամբողջ բնակությանը։ 16-17 թվականի խոշորացման տվյալները, եթե նայենք, մոտ 1400 մարդ կրճատվել է, բայց մյուս կողմից 1200 մարդ էլ նշանակվել է աշխատանքի։ Այսինքն նույն համայնքներում, մենք կոնկրետ համայնքների մասին ենք խոսում, այսինքն որոշակի հաստիկներ ենթադրաբար կարող են կրճատվել, մարդկանց մի մասը տեղափոխվի խոշոր համայնքի աշխատակազմում, աշխատանքի, հա, եւ տվյալ համայնքում կարող է ենթադրենք այլևս հաշվապահ կամ ճարտարապետ կամ հողաշինարար չլինել, որովհետեւ խոշոր համայնքում կա, բայց մանկապարտեզով երկու հաստիկ ավելանա կամ այլ կառույցում, այսինքն աշխատատեղերը գրեթե շատ քիչ տարբերությամբ պահպանում են։ Եվ վերջին հարց պարոն Սանոսյան, երբ վանից կարող ենք ասել, որ այս համայնքները խոշորացված են, մեկնարկը ընտրությունների արդյունքով է սահմանվում, որ կետից է դա։ ԿՀ-ի կողմից նշված է դեկտեմբերի 5-ը, մենք դեկտեմբերի 5-ին այս համայնքներում կգնանք ընտրության, որից հետո արդեն իրավական կարգավորումները կա, ավականին կձևավորվի, համայնքապետը կընտրվի, կնշանակի վարչական ղեկավարներ եւ կշարժվենք առաջ։ Շատ բարի, շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Շարունակենք թողարկումը, կառավարությունն ավելացրել է օլիմպիական խաղերի չեմպիոն եւ մրցանակակիր դարձած մարզիկների, նրանց մարզիչների ու բժիշկների տարեվերջյան պարգեվատրման գումարները։ Օրինակ, օլիմպիական խաղերից ոսկի բերած մարզիկներն այսուհետ 25 միլիոն դրամ կստանան, նախկին 20-ի փոխարեն։ Բացի այդ, փոխվել են նաեւ անվանական թոշակների եւ ցմահ ամսական պատվովճարների չափերը։ Աշխարհում մեր երագույնը բարձրացնողներին ինչով է պետությունը խրախուսում, Գրիգոր Հարությունյանը կպատմի։ Օլիմպիական այս տարին դեռ չավարտած մարզիկներն արդեն պատրաստվում են հաջորդին։
Տոկիոյից արդեն սկսեցինք պատրաստվել Փարիզին, ասենք ստացվել։ Թե ժամանակի առումով, հենց 1 տարի հետաձգված խաղերը 21 տարեկան էին, արդեն մեծ փորձ ունեն Փարիզի համար։ Օլիմպիական բարձունքին ձգտելու համար հավելյալ մոտիվացիա կառավարության որոշմամբ է ստեղծվել։ Ավելացել են մարզիկների պատվովճարները։ Առաջին տեղը գրաված մարզիկները 20 միլիոն դրամի փոխարեն կստանան 25 միլիոն դրամ։ Թիմի գլխավոր ու մարզիկի անձնական մարզիչը 10 միլիոն դրամի փոխարեն 12.5 միլիոն դրամ։ Երկրորդ մարզիչն ու թիմի բժիշկը 4-ի փոխարեն 5 միլիոն դրամ։ Ավելացել են նաև օլիմպիական խաղերում երկրորդ եւ երրորդ տեղերը զբաղեցրած մարզիկների ու նրանց պատվո հարթակին հասցրածների վճարները։ Եթե մենք հայտարարում ենք, որ զարգացնելու ենք սպորտը եւ հավակնում ենք որոշակի արդյունքների, ուրեմն պիտի ապահովենք պայմաններ, որ մարզիկները կարողանան այդ արդյունքներն արձանագրել, որպեսզի մարզիկները կարողանան մարզվել, կարողանան պատրաստվել, ուշադրությունը կենտրոնացնեն հատկապես հենց սպորտի եւ իրենց մարզումների վրա։ Կրկնակի ավելացել են նաեւ օլիմպիական խաղերում բարձր արդյունքներ ցուցաբերածների թոշակները։ Փոփոխության արդյունքում օլիմպիական ոսկի նվաճած մարզիկը կստանա 1 միլիոն, արծաթը 700 000, բրոնզն էլ 600 000 դրամ ամսական վճար։ Ի դեպ, կառավարության որոշմամբ ընդլայնվել է շահառուների ցանկը, այդտեղ ներառվել են նաեւ մարզիկների անձնական մարզիչները, հավաքականների բժիշկները։ Մենք միշտ տեսնում ենք մարզիկին ու մեդալը, թե ինչ է արվում այդ մեդալը նվաճելու համար, հաճախ մենք ուղղակի չենք էլ պատկերացնում, եթե ոլորտից չենք էլ պատկերացնում, որ աշխատում են անձնական մարզիչ, հավաքականի մարզիչներ, բժիշկ, մերսող, շատ մարդիկ աշխատում են, որ կայանա այդ հաղթանակը։ Հիմա պիտի այդ մարդկանց լավ նայենք, որ այդ հաղթանակները շատ կայանան։ Կառավարության որոշմամբ ավելացել են նաև օլիմպիական մեդալ նվաճած մարզիկների ՑՄ ամսական պատվավճարները։ Մարզաշխարից եւս մեկ նորություն՝ առողջ ապրելակերպը խթանելու նպատակով Հայաստանում տարեկան անցկացվելու են առնվազն 4 սիրողական մրցաշարեր։ Առաջինը խճուղային հեծանվավազքն էր, վարչապետի գավաթը նվաճելու համար 360-ից ավելի հեծանվորդ դուրս էր եկել պայքարի Շորժայից դեպի Սևանա լճի թերակղզի։ 40 կիլոմետրը հաջողությամբ անցած եւ հաղթող մասնակիցները երկու տարիքային խմբերից ստացան դրամական պարգևներ։ Առջևում մարաթոնյան վազքի, լողի եւ սեղանի թենիսի մրցումներն են։ Նարա Եփրեմյանն հետևել Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթի ընթացքին։ Իրանց հետ է ֆինիշն եմ հասել։ Ալբերտ Ահարոնյանը 72 տարեկան է, վարչապետի գավաթ սիրողական խճուղային հեծանվավազքի մրցաշարի ամենատարեց մասնակիցը։ Ոչ տարիքը, ոչ էլ մրցաշարի բարդությունները բնավ չէին կարող խոչընդոտել, որ մրցի 18 կամ 40 տարեկանների հետ։ Խորհրդային տարիներին Երևանում առաջին հեծանի վարողներից է, Հոլանդիայում սիրահարվեց հեծանվին ու հայրենի քաղաք վերադարձավ այդ սերը սրտում։ Երևանում էի ապրում այն ժամանակ, հեծանիվով հլասովետական արլյունքն էր, դրանով վարձանում էի մանումենտի այգին, մանումենտի լիճը ընդ է լողանում։ Ոչ միայն Ալբերտ Ահարոնյանին, այլև մասնակիցներից շատերին է ոգևորել այս մրցաշարը։ Ամեն առավոտ հեծանի վարելով օրը սկսողները այլ կերպ չեն էլ պատկերացնում, նմանօրինակ մրցաշարերն էլ ոգևորում են։ Առողջ ապրելակերպի կարևոր բաղկացուցիչը, եթե դու կարող ես քո սեփական ուժերով առանց որևէ ինչ-որ ջանք թափելու հաճույք ստանաս ու նաև լինես առողջ, ինչու՞ չէ։ Առաջին անգամ անցկացվող այս մրցաշարի նպատակը հեծանվային սպորտի եւ առողջ ապրելակերպի մասսայականացումն է։ Այս անգամ մրցաշարին 360-ից ավելի մասնակից կար, կանայք ու տղամարդիկ պայքարեցին հավասար պայմաններում։ Ես անձամբ մտածում էի, որ շատերին հավաքելով ենք գալու մրցուղուց, ու մենք դրա համար հատուկ ավտոբուսներ էինք պահել, շտապօգնության 6 մեքենա էինք հավաքել։ Փառք Աստծո, որևէ խնդիր չառաջացավ։ Մրցաշարը երկու տարիքային խմբով է անցկացվել։ Մրցանակային ֆոնդը 15 միլիոն դրամ։ Այդ պատճառով էլ պայքարը թեժ էր։ Շորժա Սևանա լճի թերակղզի ճանապարհահատվածի 40 կիլոմետրը հաղթահարելը հեշտ չէր։ Ինքը բավական բարդ տարածք է, եւ վերելքներ կան, եւ վայրեջներ կան։ Մենք ամենաբարձը չենք ընտրել, որովհետեւ սա սիրողական մրցում էր, բայց ամենադյուրինն էլ չենք ընտրել, որովհետեւ պետք է պայքար մղել։ Բավականին բարդ էր իրականում, 40 կիլոմետր էր, որովհետեւ իսկ սիրողական հեծանվորդների համար 40 կիլոմետրը բավականին երկար ճանապարհ է։ Արան մրցաշարի առաջին տեղը զբաղեցած մասնակիցներից մեկն է։ 2012-ից մասնակցում է հեծանվավազքի սիրողական բոլոր մրցաշարերին, վստահեցնում է՝ բարձր արդյունքի գրավականը լավ մարզավիճակն է։ Վերջնագիծը հատեց 65 րոպե 34 վայրկյանում։
հավատացնում եմ ձեզ, որ դա պրոֆեսիոնալ հեծանվորդներին նույնպես պատիվ կբերեր, եթե այդ ժամանակում գային հասնեին վերջնագից։ Վարչապետի գավաթի առաջին խաղաղության ամենաարագ հեծանվորդն է Հարասարքսյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցության համար շնորհակալություն հայտնեց բոլոր հեծանվորդներին եւ վստահեցրեց՝ մրցաշարն ամենամիայն դառնալու։ Վարչապետը նմանօրինակ միջոցառումներ անցկացնել է, կարևոր է համարում հենց այս օրերին։ Սա հարգանքի տուրք է մեր բոլոր նահատակներին, որովհետեւ մենք ասում ենք նրանց, որ մենք այսօր ապրում ենք իրենց շնորհիվ։ Վարչապետի գավաթ սիրողական հեծանվավազքի մրցաշարի ընթացքում լավագույն արդյունք ցույց տված մասնակիցները դրամական պարգևներ ստացան։ Առաջին տեղի համար 1 միլիոն դրամ, հաջորդաբար 600 000 և 400 000-ական դրամ։ Պարգևատրվեցին նաև մինչև 20-րդ տեղերը զբաղեցրած մասնակիցները։ Մրցաշարի արդյունքներով կարող ենք ասել, որ գաղափարը կայացավ, գաղափարը կայանում է, իհարկե նա անընդհատ կլավարկվի, և մենք այս մրցաշարերը պարբերաբար կկազմակերպենք, հույս ունեմ ամեն տարվա հետ ավելի ու ավելի լավ տրամադրությամբ և մասնակիցների ավելի մեծ շրջանակով։ Իդեպ, վարչապետի ուշադրությունից չվիրիպեց նաև մրցաշարի 72-ամյա մասնակիցը, նա ևս կպարգևատրվի հատուկ մրցանակով, իսկ առջևում ևս 3 մրցաշար է՝ մարաթոնային վազք, լող, սեղանի թենիս։ Շնորհակալություն ուշադրության համար, հրապարակում կհանդիպենք հաջորդ շաբաթ, առողջ եղեք, ցտեսություն։